90-ականների սկիզբն էր, երբ ես իմ երեխաների հետ մտա եկեղեցի Էդիկ Պետրոսյանի ուղեկցությամբ։ Ամուսինս դեռ չէր ապաշխարել, նա դեմ էր այդ շարժումներին, որտեղ հենց այդ ընթացքում հոգևոր ուժեղ շարժ էր սկսվել Հայաստանում։ Եվ ինքը անընդհատ խոչընդոտում էր, չէր ուզում հավատալ, որ կա մեկ այլ շարժ, եւ անընդհատ վեճեր էին տեղի ունենում ընտանիքում։ Սակայն մեկ օր ես աղաղակեցի, ասեցի, Տեր, արդյոք այս մարդը կապաշխարի թե ոչ։ Եվ պարզ ձայն լսեցի, երբ Տերը հանձնարարեց, ասաց, «Քո հաղթանակը ամուսնուդ փրկության մեջ է»։ Եվ ես շատ զգոն եղա, հասկացա, որ սա հանձնարարություն է ինձ Աստծոց, որ ես պետք է ուղեկցեմ իրեն դեպի ապաշխարություն։ Եվ մի օր էքսպերիմենտի կարգով, երբ տուն էի գալիս, որպեսզի վեճեր չլինեին, խնդրեցի Սուրբ Հոգուն հենց վերելակի մեջ, որ ինձ օգնի։ Եվ այդ ժամանակ ասացի, «Տեր, թող այդ վեճերը չլինի, թող Սուրբ Հոգի ջան, դու գնա ինձ ից առաջ եւ ամեն բան կարգավորի»։ Ի զարմանս, երբ զանգը տվեցի, դրան դուռը բացեց եւ ասաց, «Տիկին ջան, եկար»։ Ես շատ զարմացա, բայց արագ-արագ մտա խոհանոց, որպեսզի կարգի բերեմ ամեն ինչ, բայց զգում էի, որ ինքը անպայման պետք է արտահայտվի։ Հենց այդ պահին ինքը ասեց, «Դու պետք է ընտրես, կամ ես, կամ քո Հիսուսը»։ Հետաքրքիրն այն էր, որ հենց այդ օրը քարոզ էր Լեոնիդ Մալկոյի, որ ինքը ասեց, «Ձեզ ընտրության առջև պիտի կանգնեցնեն, և դուք պետք է ընտրեք անպայման Հիսուսին»։ Ես հենց այդ պահը հիշեցի քարոզը և կամաց ասացի Հիսուսը։ Երբ ասացի Հիսուսը, մեկը ձեռքը դրեց ուսիս, ես շատ վախեցա, ինձ թվաց ամուսինս էր, հետ նայեցի եւ տեսնեմ Հիսուսը ողջույնով, կարծես արտասվելով, ուրախ ինձ ասաց, «Ապրես», որ ասեցիր, ինձ ընտրեցիր։ Ես շատ վախեցա այդ պահը, բարձրաձայնեցի, արագ-արագ ասացի, «Այտես, դու ինձ արգելում ես, խոչընդոտում ես, բայց հենց հիմա Հիսուսը կանգնած իմ թիկունքի ետևը եւ ողջունում է, ասում է, «Ապրես»»։ Շատ զարմացավ ամուսինս, աչքերը չռվեցին, կարծես մի բան կոտրվեց իր մեջ։ Այդպես ընթացքի մեջ քիչ-քիչ Աստծո խոսքով, երբ որ գալիս էի ծառայության, հետո հետ էի գնում, ուզում էի անպայման ինքը որ լսեր այդ քարոզները, որ իրեն լցներ, դա քիչ-քիչ սկսեց ինքը արդեն կարդալ Աստվածաշունչը, իր կարծիքը ունենալ։ Եվ մի հրաշալի օր ասաց, «Ես էլ Պողոսի պես ասում եմ, որ ամեն գիտություն աղբ է ինձ համար, Աստծո գիտությունից առավել ոչինչ չկա»։ Ինքը մասնագիտությամբ ֆիզիկոս էր եւ շատ դժվար էր, ինքը անալիտիկ մտածելակերպ ուներ եւ ամեն բան ուզում էր գիտակցաբար, ուղեղով հասկանալ, բայց Աստծո գործերը հոգով են միայն ճանաչում։ Դժբախտաբար մեկ օր արթնացավ եւ շնչահեղձ էր լինում, վազեցինք օգնելու, չգիտենք ինչով օգնենք, ասաց, «Խեղդվում եմ» եւ անմիջապես հիվանդանոց տարանք, սկսեց այտուցվել, այնտեղ դիագնոզ դրեցին ենթաստամոքսային գեղձի ուռուցք, որը արդեն ջուրը բարձրացել էր, ամբողջ մարմինը ջրով էր պատել։ Բժիշկները, քանի որ 15 օրվա կյանք տվեցին, ուղարկեցին մեզ տուն, բայց ես չհանձնվեցի, ասացի, «Ոչ, մենք պետք է կանգնենք իր համար»։ Եվ մենք սկսեցինք աղոթել, ջանասիրաբար, օր ու գիշեր, հանգիստ չունեինք, ծոմեր ու աղոթքներ ամբողջ ընտանիքով։ Խնդրեցի մեր հովիվ Արտուրին, որ գա ինքը ձեռնադրի աղոթի բժշկության համար, եւ նա չմերժեց, եկավ ու հովիվը մի հրաշալի բան ասաց, ասաց, «Ամելա ջան, ձեր տանը շատ մեծ հավատ կա, շարունակեք աղոթել»։ Սակայն նորից էլի հրավիրում էինք օծյալների, գալիս էին, ձեռնադրում էին, յուղովոցում էին, եւ այդպես հիվանդությունը հետ նահանջեց։ Քանի որ մենք ամուսիններով եկեղեցով չէինք ամուսնացել, շատ ուզում էի այդ ժամանակ, որ եկեղեցում մեր 25-ամյակը լիներ, եւ ես չգիտեի, որ այդ ժամանակ կյանքի եւ մահու պատերազմ կունենանք։ Երբ որ այդ աղոթքների շնորհիվ Աստծո փառքը երևաց եւ իմ ամուսինը բժշկվեց, դա հրաշք էր։
եւ նա արդեն աշխատանքի էր գնում, երջանիկ էր։ Մենք մեր եկեղեցում նշեցինք մեր 25-ամյակը, շնորհավորեցին, օրհնվեցինք, շատ ուրախ ժամանակ էր։ Եկեղեցի էինք հաճախում միասին, եւ ես շատ երջանիկ էի այդ ժամանակ, ասացի, վերջապես մեր ընտանիքը փրկվեց եւ մենք միասին վայելելու ենք մեր կյանքը։ Դա տևեց 2 տարի, այդ երջանիկ տարիները, եւ անսահման երջանիկ տարիները։ Ճիշտ է, բժիշկները տվել էին 15 օրվա կյանք, սակայն Աստված ավելացրեց 2 տարի, դարձրեց այդ երջանկությունը վայելելու։ 2 տարի հետո աշխատանքի վայրում լուր բերեցին, երբ ես եկեղեցում էի, լուր բերեցին, որ շտապ տուն գնամ։ Պարզվում է, իր աշխատանքի վայրում ինսուլտ է ստացել, կատվածք է ստացել ուղեղի եւ տեղափոխել են հիվանդանոց։ Այդ ժամանակ նորից պայքար էր, նորից աղոթքներ, նորից այնտեղից չէինք հեռանում հիվանդանոցից, բայց բժիշկը դուրս եկավ եւ ասաց, վարկյանների կյանք է տված։ Իհարկե ես նորից չհամաձայնեցի, որովհետեւ արդեն փորձ ունեինք ծոմերով, աղոթքներով անելու, որ Տերը բարի է եւ կօգնի։ Սակայն Աստծո ճանապարհները անքննելի են։ Եվ այդ ժամանակ, երբ որ ասացի, չեմ համաձայնվում, հանկարծ տեսա, թե ինչպես է ամուսնուս հոգին բարձրանում աստիճանաբար վեր։ Ես աղակեցի, վառուշ, մի գնա։ Եվ նա հետ նայեց ու ասաց, գիտեմ, դժվար կլինի քեզ, բայց ես չեմ ուզում մնալ, ես ուզում եմ գնալ։ Այդ ժամանակ ես արդեն բաց թողեցի իրեն, սակայն արդեն ինձ համար էր դժվար լինելու այս երկրի վրա, մենակ 8 տարեկան երեխայի հետ, իհարկե 2 երեխաներս արդեն ամուսնացել էին, երջանկացել էին։ Եվ ես արդեն չգիտեի ինչպես վարվեմ, ասում էի, Տեր, ինչու, ես չէ որ ուզում էի, որ երջանիկ միջև խորձերություն ապրենք։ Ես չեմ կարող համաձայնվել մտքի հետ, որ ես պետք է լինեմ տղամարդկին։ Եվ պարզ ձայնը լսեցի, երբ ինքը ասաց, իսկ ով է ասում, որ դու պետք է լինես տղամարդկին։ Դու հիմա էլ ավելի պետք է լինես խոնար, էլ ավելի պետք է լինես հես, էլ ավելի պետք է լինես բարի եւ կանացի։ Ես հասկացա, որ Տերը ինձ հետ է, նա ինձ մենակ չի թողել։ Եվ սա ավելի շատ մեծ պատասխանատվություն էր, որ Տերն է իմ այրը, եւ ես պետք է էլ ավելի խոնար լինեմ իր առաջ։ Անդադար աղոթեք եւ հավատացեք, Տերը զորավոր է եւ բժշկելու եւ փրկելու։ Շնորհակալություն Աստծուն, որ նա պարգևեց այդ 2 օրհնված տարիները ամուսնուս հետ միասին վայելելու երջանկությունը, ընտանեական, քրիստոնեական ընտանիքը վայելելու համար։ Անչափ շնորհակալ եմ իմ Տիրոջից, որ նա լսում է մեր աղոթքները, որ նա պատասխանում է մեր աղոթքներին եւ կանգնած է մեզ համար։ Հիմա Տերն է իմ այրը, շնորհակալություն դրա համար, դա ավելի մեծ պատասխանատվություն է ինձ համար։